Տեր և պաշտպան լինել այս օրիորդին, որ կինդ պիտի լինի, և հավատարմությամբ սիրել նրան, խոստանում եմ, այո, այս սուրբ Տերը, խոստանում եմ, այո, սուրբ Տերը, որդիագին Փեսան, խոստանում ես բոլոր պարագաներում ինչև մա, Տեր և պաշտպան լինել այս օրիորդին, որ կինդ պիտի լինի, և հավատարմությամբ սիրել նրան, այո, Հիսուս Տերը, այո, այս սուրբ Տերը, այս սուրբ Տերը, որդիագին Փեսան, խոստանում ես բոլոր պարագաներում ինչև մա, Տեր և պաշտպան լինել այս օրիորդին, որ կինդ պիտի լինի, և հավատարմությամբ սիրել նրան, այո, հայր սուրբ Տերը, այո, հայր սուրբ Տերը.